Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, 20 թվականից հետո նախ Ադրբեջանը եւ Թուրքիան, ապա Հայաստանը եւ տարբեր խաղացողներ, որոնք հետաքրքրված են Կովկասում տարածաշրջանային զարգացումներով, սկսեցին խոսել կայուն եւ հարատեւ խաղության հասնելու իրավական հնարավորության մասին, Սակայն տեղի ունեցած իրադարձությունները իցույց դրեցին, որ խաղացում հասկացություն տարբեր իմաստ ունի Երևանի ու Բաքվի եւ Անկարայի համար։ Տարբեր դերակատարների աշխարհակաղակական մրցակցային եւ հաջող իրարամերժ նպատակների հետ մեկտեղ առանցքային նշանակություն ունի երկու պետությունների իրական նպատակների եւ դրանց հասնելու միջոցների վերլուծությունն ու ըմբռնումը։ Արտաքին քաղաքականությունը երկրի առջև ծառացած մարտահրավերները հաղթահարելու լուրջ գործիքներից մեկը լինելով, այսօր առաջնային կարևորություն է ձեռք բերել։ Հաշվի առնելով, որ մեր առջև ծառացած եւ խորացող մարտահրավերների գերակշիռ մեծամասնությունը առավելապես կախված է արտաքին գործոններից, դիվանագիտությունը անխուսափելիորեն դառնում է պետականության պահպանման հիմնական բնագիծը։ Հետևաբար, ապագա զարգացումների հնարավոր սցենարները գնահատելու համար անհրաժեշտ է հասկանալ Ադրբեջանի եւ Հայաստանի ներկայիս արտաքին եւ անվտանգային քաղաքականության էությունը։ Սկսենք Ադրբեջանից։ Մի կարևոր նկատառում։ Խոսելով Ադրբեջանի մասին, նկատի ունեմ թուրք-ադրբեջանական միասնական համատերված ռազմավարությունը։ Նախ պետք է արձանագրել, որ չնայած ռազմական գործողությունների ժամանակավոր դադարեցմանը, պատերազմը չի ավարտվել։ Հաղթելով ռազմադաշտում եւ Հայաստանի հետ ուժային նոր հարաբերություններ հաստատելով, ուժի կամ սպառնալիքի գրեթե մշտական կիրառումը, ինչպես նաև ռազմական հզորության շարունակական կուտակումը, մինչ այժմ ամենահամոզիչ գործիքն են եղել նրա տարածաշրջանային նկարտունները առաջ մղելու համար։ Այդուհանդերձ, պատմությունը հիշեցնում է, որ անզուսպ ռազմական էքսպանսիան ամենաբարձր խաղադրույքներով խաղ է, կարելի է հաղթել, բայց հնարավոր է նաև պարզվել և դառնալ ուրիշների էքսպանսիայի զոհը, մեկը միշտ մատնելով անցյալում կուտակած ավարը։ Երկրորդը, տնտեսական էքսպանսիան գերակայություն ձեռք բերելու ավելի քիչ ներխուժող և ավելի անուղղակի մեթոդ է։ Տնտեսական ծավալապաշտության օրինակ է Վրաստանը, որը հիմնականում կախված է Ադրբեջանից և Թուրքիայից էներգակիրների ուղղակի ներդրումների, առանձնապոխանակումների և ենթակառուցվածքային ծրագրերի մասնակցության միջոցով։ Այդ ամենը ցայտուն դրսևորվեց և կանխորոշեց նաև Վրաստանի կեցվածքը պատերազմից առաջ և պատերազմի ընթացքում։ Վերադառնալով մեզ, ձևավորվող նոր ստատուս-կվոյի պայմաններում տնտեսական էքսպանսիան կփոխարարացնի ռազմական ծավալապաշտությունը տնտեսական վերահսկողության միջոցով։ Այս քաղաքականության վերջնական նպատակն է Հայաստանի տնտեսական կյանքը ամբողջական կախվածության մեջ դնել Ադրբեջանից և Թուրքիայից, փոխարինելով Ռուսաստանի ներկայիս առաջատար դիրքերը տեղական տնտեսության առանցքային ոլորտներում։ Երրորդը, գաղափարական էքսպանսիան ծավալապաշտական քաղաքականություններից ամենանուրբ, սակայն ամենաառանցքային ու ամենահաջողն է։ Այն նպատակ ունի նվաճել և վերահսկել մարդկանց մտքերը, որպես երկու ազգերի միջև ուժային հարաբերությունները փոխելու ամենաարդյունավետ գործիք։ 20 թվականին զիվեր Հայաստանի և Արցախի ժողովրդների կրած կորուստները, նվաստացումներն ու զրկանքները պարարտվող են դարձել ազգային հպարտության, ուժի ու միասնության խարխլման և հակառակը հասարակության հետագա մասնատման, հիասթափության ու ապաձայի տարածման, անապահովության և անզորության զգացման խորացման համար։ Միևնույն ժամանակ թափ են հավաքել գործընթացներ, որոնք ներկայացվում են չակերտավոր որպես իրատեսական
և ուղված են պատմության վերաիմաստավորմանը, ինչպես նաև ազգային ինքնությունն ու խորհրդանիշները լղոզելուն։ Մնացած բոլոր բաները հավասար լինելու դեպքում աստիճանաբար կստեղծվի մի իրավիճակ, երբ մի ամբողջ ժողովուրդ կենթարկվի հաղթող կողմի կամքին ու ողորմությանը, իսկ դա ցանկացած պատերազմի ամենակարևոր վերջնական նպատակն է, հակառակորդին պարտադրել քո կամքը։ Ալիևը վերջերս կարծես ակնարկում էր հենց տնտեսական և գաղափարական ծավալապաշտության կարևորությունը, երբ հայտարարեց, որ մեր պատմական հողերը վերադառնալու համար մենք օգտագործենք մեքենաները և ոչ թե տանկերը։ Ինչ անում Հայաստանը։ Անցած տարիների ընթացքում աշխարհակական և անվտանգային զարգացումներին համահունչ Հայաստանը որդեգրել էր նախ բալանսավորված, ապա կոմպլիմենտար քաղաքականությունը, որն է Հայաստանի արտաքին և անվտանգային քաղաքականության էությունը այսօր, ստատուս-կվոյի հավերժական փոփոխման ուղղված Ադրբեջանի ակնհայտ ծավալապաշտական քաղաքականության պայմաններում, ինչպես ցանկացած պետություն, որը կրել է պարտություն ռազմիդաշտում, Հայաստանը նույնպես այժմ զրկված է թիրախավորված արտաքին քաղաքականություն վարելու կարևոր գործիքներից։ Բայց իրավիճակը շատ ավելի վատ է։ Եթե նորմալ պայմաններում արտաքին քաղաքականությունը ներքին քաղաքականության շարունակությունն է, ապա այժմ արտաքին գործոններն են մեծապես որոշում Երևանի միջազգային վարկագիծն ու ներքին օրակարգը։ Այդուհանդերձ 20 թվականին հաջորդած տարիների փորձը հուշում է, որ չնայած ամեն ինչին, Հայաստանը շարունակաբար վատարացող իրավիճակում համառորեն վարում է հանդարտեցման քաղաքականություն, appeasement policy, և ձգտում է շտկել տարածաշրջանային ուժային անհամաչափությունը միակողմանի զիջումների քաղաքականության միջոցով։ Իրականում իրավիճակը շատ նման է 38 թվականին ստեղծված վիճակին Չեխոսլովակիայում, երբ կարծում էին, որ Հիտլերի պաշտոններին որոշ զիջումների միջոցով կարելի է պահպանել միջազգային խաղաղությունը։ 38-ի խաղացման գինը Սուդետներ։ Իրականում հանդարտեցման արդյունքը նացիստական Գերմանիայի խրախուսումն էր, զանզազերծելու անվերահսկելի ուժային քաղաքականություն, որը ավարտվեց պատմության մեծագույն ողբերգությամբ։ Արցախը դարձել է 21-րդ դարի Սուդետը, դուր բացելով նոր չարիքների և փորձությունների առաջ մի կարևոր տարբերությամբ։ Հազարամյակներ շարունակ Արցախի բնիկ ժողովրդը հայերն էին։ Ակնհայտ է, որ Հայաստանի միակողմանի զիջումներով վարած հանդարտեցման քաղաքականությունը, միտված ներկայի ստատուս-կվոյի պահպանմանը և Ադրբեջանի ուժի միջոցով ծավալապաշտական քաղաքականությունը, որը կոչված է մշտապես փոխել ստատուս-կվոն, անհամատեղելի են։ Երևանի ճակատագրական սխալը չհասկանալն է, իսկ եթե հասկանում են շատ ավելի վատ, որ հակառակ կողմի հետևողական պահանջները միայն շղթայի օղակներ են, որոնց վերջում կանգնած է ստատուս-կվոյի վերջնական տապալումը։ Այսօր ուզում եմ մեջբերել Ուինստոն Չերչիլի խոսքերը, որոնք գրվել են 1926 թվականին, բայց կարծես մեկ դարի առաջ գրված այս խոսքերը, մտքերը, ուղղված են հայ ժողովրդին։ Մեջբերում եմ. Եթե քեզ դեռ չեն նվաճել, չկա ավելի մեծ չարիք, քան պատերազմի վախից սխալին ու բռնությանը ենթարկվելը։ Հենց որ ընդունում ես այն դիրքորոշումը, որ ոչ մի պարագայում չես կարողանա պաշտպանել քո իրավունքները ագրեսիայից, պահանջները, որոնք կներկայացվեն, կամ նվաստացումը, որը պետք է ընդունվի, վերջ չեն ունենա։ Ծավալապաշտական քաղաքականության իրական էության ըմբռնումը թույլ է տալիս շագրգիր երկրներին արդյունավետ հակակայլեր ձեռնարկել։ Պատմությունը լի է օրինակներով, որոնք ցույց են տալիս, որ ուժային չվերահսկվող քաղաքականությամբ առաջնորդվող ագրեսորին կասեցնելու ամենաարդյունավետ ճանապարհը զսպման քաղաքականությունն է։
Քանի որ գործընթացները անխուսափելիորեն մոտենում են անդառնալության կետին, Երևանը հրատապ կարիք ունի փոխել իր քաղաքական լուծումը։ Մեր արտաքին քաղաքական առանցքը միջնաժամկետ հատվածում պետք է դարձնել ռազմավարական զսպման քաղաքականությունը, ապահովելու հնարավորինս բարենպաստ միջավայր Հայաստանի համար։ Այդ նպատակով հարկավոր է ռազմավարական երկարաժամկետ երկխոսություն և համապարփակ համագործակցություն հաստատել արտաքին բոլոր այն դերակատարների հետ, որոնց համար Հայաստանի Հանրապետության կենսունակ պետության գոյությունը այս տարածաշրջանում բխում է նաև իրենց ազգային շահերից։ Հայաստանի աշխարհակաղակական և քաղաքակրթական նշանակությունն ու ռազմավարական դիմադրողականությունը երաշխավորելու են մեր միջազգային գործընկերների կողմից մեր զսպման քաղաքականության նկատմամբ համաուղ ընկալում և կեցվածք։ Պետության կողմից հստակ ձևակերպված նման արտաքին քաղաքական և անվտանգային ուղեգիծը դիվանագիտական ողջ գործիքակազմի հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցու համահայկական ամբողջական ներուժի և միևնույն ժամանակ հանրային համախմբման ներդաշնակեցմամբ հզոր ազդակ կհանդեսանա, ինչն այդքան անհրաժեշտ է ներկա պայմաններում։ Սսման եղանակները այսօրվա հանդիպման առարկա չեն, սակայն բավական է նշել, որ Հայաստանը ամենևին էլ միայնակ չէ և կարող է ապավինել վստահելի, այդ թվում նաև տարածաշրջանի գործընկերներին, որոնք ունեն մարտահրավերների, սպառնալիքների և շահերի նույն ընկալումը։ Խելացի զսպումը կկառուցի ամուր պատ, որը կկանխի հետագա ագրեսիան, ծավալապաշտությունը կամ ստատուս կվոյի այլ խախտումները։ Սա կարող է լինել տարածաշրջանում փոխզիջումների վրա հիմնված արդար և արժանապատիվ խաղաղության հասնելու միակ ճանապարհը։